Այո, չէ, չէ, պետք է ավելի սրբաբան մտքից բերել, բայց կարծում եմ Ես ասեցի չենք քննարկել, չէ, այդ հարցը։ Մենք էթիկայի հանձնաժողով պետք է ունենանք, սենց չունենք, ու շատ վատ է, որ մինչև հիմա մենք էթիկայի հանձնաժողով չունենք։ Ես որոշել էի ասել, հարցազրույց չտայի, բայց այնուամենայնիվ տենց վերածեցիք փոքր չափազրույցի։ Կրկնում եմ, ընդհանուր առմամբ պետք է էթիկայի հանձնաժողով լինի ազգային ժողովում, հենց ամենաառաջի օրվանից մենք այդ գաղափարը ունեցել ենք, որը ընթացս կզբաղվի մշտական հանձնաժողովի տրամաբանության մեջ, բայց հիմա դա անել պարոն Քոչարյանի հետ կապված ձեր բերած օրինակով մենք այդ հարցը դեռ չենք քննարկել։ Ինչու, պարոն Սիմոնյան։ Չենք քննարկել։ Նպատակահարմար չէ։ Հարմար չի եղել, չենք քննարկել։ Ուրիշ։ Բայց օրակարգում կա, քննարկելու եք, մենք ֆիքսենք դա, որ Դե, առաջիկայում դե քանի որ ընդդիմադիր խմբակցությունների կողմից նման հարց է բարձրացվել եւ լրագրողների կողմից էլ նաեւ կա, բնական է կքննարկենք։ Իսկ կներեք էլի, ինչ ընթացակարգով է շարունակվելու, Չգիտեմ, դուք ինձ բռնացրել եք միջանցքում, փորձում եք ինչ-որ հարցեր տալ, որոնց ես հիմա պատրաստ չեմ պատասխանելու, ասում եմ, այն ինչ որ ասեցի, գիտեի ասեցի,